Մենք կրկին եթերում ենք եւ զրուցելու ենք Հայազգային կոնգրեսի անդամ Նիկոլ Փաշինյանի հետ։ Բարև ձեզ Նիկոլ, շնորհակալություն համեցել եք հարցազրույցի։ Սկսենք դերևս ամենաթարմից, ինչ է նշանակում ըստ ձեզ ժառանգության 2 օր առաջ արածը։ Սկզբում ստորագրեցին որոշ վերապահումներով, հետո նախապայման առաջարկեցին, հարցը մնաց որոշ ժամանակով արկախ, երեք էլ հայտարարություն արեցին մի փոքր ավելի կոնկրետացնելով, հիմնավորելով իրենց։ Արածը ինչ է ասած ձեզ, ինչ է կատարվում։ Գիտեք, ես կարծում եմ, որ գուցե իսկապես ժառանգության պահվածքի գործունեության մեջ անհասկանալի պահեր կան, բայց կարծում եմ ժառանգության գործերը ինքը ժառանգությունը պետք է մեկնաբանի եւ այդ մեկնաբանությունները պետք է լսի հանրությունը եւ հանրությունը ինքը պետք է որոշի, թե ինչքանով են այդ դիրքորոշումները հիմնավորված։ Հենպես որ ես կարծում եմ, որ ժառանգության գործունեությունը ճիշտ կլինի, որ ժառանգության ներկայացուցիչները մեկնաբանեն։ Ես կարող եմ մեկնաբանել Հայազգային կոնգրեսի գործունեությունը, Հայազգային կոնգրեսը խնդիր է դրել մասնակցել խորհրդարանական ընտրություններին եւ ընտրություններում ստանալ մեծամասնություն։ Եվ ես կարծում եմ, որ մեր հանդիպումները մարզային, մեր շփումները մարտկանց հետ ցույց են տալիս, որ այդ խնդիրը եւ այդ խնդրի լուծումը ռեալ է, ընդ որում մենք տեխնացուներ ենք առաջադրել նաեւ ամենաշատ թվով ամենաշատ մեծամասնական տեխնացուներն ենք առաջադրել հանրապետության ողջ տարածքում, ընդ որում հանրապետական կուսակցությունից ավելի շատ տեխնացուներ ենք առաջադրել մեծամասնական ընտրակարգով, եւ ես կարծում եմ, որ Հայազգային կոնգրեսը պետք է չշեղվի, կենտրոնանա ապագա խորհրդարանում մեծամասնություն ունենալու խնդրի վրա։ Շատ լավ։ Մամուլում տարբեր գնահատականներ հնչեցին վերադառնալով էլի այդ միասնական շտաբի հարցին։ Վերաբերով ժառանգության քայլին, ժառանգությունը գնաց ՀՀԿ-ի հետևից, կամ թե ականներն արդեն պայթում են եւ այլն եւ այլն։ Այս հրա մասին չէ, սակայն որ ուզում եմ հարցնել, հարցը հետեւյալին է վերաբերում, որքան է օրինակ 3 կողմերից ՀԿ-ը պատրաստվում սпасել ժառանգությունը, միասնական շտաբի գործունեությունը ձևավորելու համար, եւ եթե ժառանգությունը ի վերջո չդրեց իր ստորագրությունը կամ հետ վերցրեց իր ստորագրությունը, կկայանա այդ շտաբի աշխատանքը թե ոչ։ Գիտեք, ոչ միայն շտաբի, այլ եւ ընդհանրապես քաղաքական process-ի մեջ Հայազգային կոնգրեսը որևէ մեկին սпасել չի պատրաստվում։ Հայազգային կոնգրեսը այսօր խնդիր ունի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ներկայացնել սեփական ծրագրերը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ներկայացնել ապագա Հայաստանի, ազատ եւ երջանիկ Հայաստանի մոդել, եւ մենք առաջիկա ժամանակ օգտագործելու ենք հենց դրա վրա։ Ես կարծում եմ, որ այսօր ամենակարևոր խնդիրը, որ ունենք, թե համամասնական ընտրակարգով առաջադրված տեխնացուները, թե մեծամասնականով շփվել մարդկանց հետ, խոսել քաղաքացիների հետ, խոսել մարդկանց հետ ուղիղ նայելով նրանց աչքերի մեջ, եւ այս անկեղծության նոլորտում կարողանալ համոզիչ կերպով Հայաստանի քաղաքացիներին ցույց տալ, որ իրենք պետք է գնան ընտրությունների եւ մեծամասնական ընտրակարգով, համամասնական ընտրակարգով ընտրեն ապագան, ընտրեն ազատ եւ երջանիկ Հայաստանը, ընտրեն սահմանադրությունը, ընտրեն օրինականությունը։ Եվ եւս մեկ հարց այս թեմայից, եւ էլ շատ չեմ ճարշալի ձեր համբերությունը, կապ տեսնում եք ազատ դեմոկրատների հետ ձեզնից հեռանալու, այնուհետ ժառանգությանը միանալու, հետո նաև այս իրադարձության հետ, ժառանգության այս քայլի հետ, կամ թե էլ ինչ կարող է շարունակել այս շղթան, եթե սա իր շղթայի է նման։ Ես ես կարող եմ ասել հետեւյալը, որ Հայազգային կոնգրեսի ձևավորման պայից ըստ էության Հայաստանի իշխանությունները մի շարք արտաքին ուժերի նաև աջակցությունը ստանալով խնդիր են դրել, անընդհատ խնդիր են դրել եւ փորձել են կազմալուծել Հայազգային կոնգրեսը։ 4 տարի Հայազգային կոնգրեսի դեմ կատարվել են ամենաաննախադեպ հետապնդումներ։ Դուք գիտեք, Հայազգային կոնգրեսի հարյուրավոր, հետո տասնյակ համախոհներ գտնվել են բանտում եւ ազատության մեջ են հայտնվել վերջերս, այսօր էլ Հայազգային կոնգրեսի ներկայացուցիչներից մեկը գտնվում է բանտում։ Այս ամեն ինչը արվում է Հայազգային կոնգրեսին բուն նպատակից, Հայաստանում օրինական իշխանություն հաստատելու, քաղաքացու իշխանություն հաստատելու նպատակից շեղելու համար։ Բայց մեր կարևորագույն առավելությունն այն է, որ մենք մեր նպատակից չենք շեղվում, մենք խոսում ենք մարդկանց հետ, մենք մարդկանց փորձում ենք ցույց տալ այնպիսի Հայաստանի մոդել, որ նրանց կոգեշնչի, կոգեվորի ապրել Հայաստանում, չհեռանալ Հայաստանից, մնալ Հայաստանում եւ տեր կանգնել Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ երաշխավորված բացրագույն իշխանության իրավունքին։ Եվ այսօրվա մեր խնդիրը անկախ բոլոր process-ներից դա է։ Մենք որպես գործընկեր դիտում ենք քաղաքացուն, մենք որպես նպատակ դիտում ենք քաղաքացուն, եւ մենք որպես քաղաքական ուժ ունենք միայն մի խնդիր՝ սպասարկել Հայաստանի Հանրապետության քաղաքացու շահերը, սահմանադրության շահերը, օրինականության շահերը։
Ai, որքանով է հակը պատկերացնում իրեն գործադրի դերում, դուք ասում եք, մենք մեծամասնություն ենք ձգտում կազմել, եթե օրինակ ստացվի այնպես, որ հակը հակի մասնակցությամբ պետք է կոալիցիա ձևավորվի, այդ որ քաղաքական ուժերն են, որոնց հետ հնարավոր է, որ կոալիցիա կազմեք, որ քաղաքական ուժերը եւ որ դեպքում ոչ. Ուրեմն հայազգային կոնգրեսը երբ մեծամասնություն ստանա խորհրդարանում, բնականաբար ինքը պետք է ձևավորի կառավարություն։ Եթե այդ մեծամասնությունը բավարար չլինի կառավարություն ձևավորման համար, կոալիցիա կազմելու, կառավարություն կազմելու հարցում մեզ համար առաջնային են լինելու ոչ թե կոնկրետ քաղաքական ուժերի անունները, այլ այն ծրագրերը, մեր ծրագրերը, թե որ քաղաքական ուժերի հետ հնարավոր կլինի միասնական ծրագիր ստեղծել, միասնական թիմ ստեղծել եւ ի վերջո կառավարությունը պետք է լուծի Հայաստանի առաջ դրված խնդիրները։ Եվ ես ձեզ ասեմ, ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հիասթափության ռեսուրս այլևս չունեն։ Այսօր Հայաստանում պետք է ձևավորել այնպիսի կառավարություն, որը կարճ ժամանակում ռեալ խնդիրներ լուծի, ռեալ փոփոխություններ բերի Հայաստանին, որպեսզի կանգնեցնի այսօր Հայաստանի առաջ ամենամեծ եւ հրեշավոր խնդիր, որը արտագաղթն է։ Դրա համար այստեղ խնդիրը ոչ թե քաղաքական կուսակցությունների անուններն են, այլ պետք է ձևավորի Հայազգային կոնգրեսը այնպիսի կառավարություն, որը ի վիճակի լինի կարճ ժամանակում փոխել մարդկանց վերաբերմունքը ապագայի նկատմամբ, հավատներ շնչել, հույսներ շնչել, եւ այդ հավատն ու հույսը պետք է ամրապնդված լինեն շատ կոնկրետ գործերով։ Շատը նկատի ունեմ անունները չեն էականը, անելիքը եւ այդ անելիքը անելու ունակ կառավարություն ձևավորելը։ Այսպեսի մի արդ, ցուցակում 7-րդ համարն եք, մեծամասնականով էլ 7-րդ ընտրատարածքում եք առաջադրված, թվերի մագիային հավատում եք։ Ես անկեղծ ասած հավատում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների քաղաքացիական գիտակցությանը, հավատում եմ Հայաստանի Հանրապետության ապագային, հավատում եմ Հայաստանի սահմանադրությանը եւ հավատում եմ նրան, որ Հայազգային կոնգրեսը, ես որպես Հայազգային կոնգրեսի ներկայացուցիչ ասելիք ունենք հանրությանը եւ համոզված եմ, որ այդ ասելիքը կլսվի եւ համապատասխան արձագանք կստանա, թե մեծամասնական ընտրակարգով 7-րդ ընտրատարածքում եւ թե համամասնական ընտրակարգով ամբողջ հանրապետության տարածքում։ Շատ լավ։ Այս անգամ մեծ թվով լրագրողներ են փորձում մուտք գործել քաղաքականություն եւ մասնավորապես ազգային ժողով։ Խոսքն իհարկե ձեր մասին չէ, դուք շատ ավելի վաղ եք սկսել զբաղվել քաղաքականությամբ, այլ Գոհար Վեզիրյան, Սաթիկ Սեյրանյան, Գայանե Արուստամյան, կարելի է շարունակել ցուցակը։ Ինչո՞ւ է պայմանավորված։ Լրագրողներից մի մասը իհարկե առաջադրվել է իմ քաղաքական թիմի ներկայացուցիչների հետ նույն ընտրատարածքում, բայց ես լրագրողների խորհրդանում հայտնվելը դրական նաև կհամարեմ, որովհետև լրագրողները այնուամենայնիվ այն մարդիկ են, ովքեր տեսնում են, թե ինչ որակի խորհրդարան ունենք այսօր Հայաստանում։ Եվ լրագրողները տեսնում են, որ այսօրվա Հայաստանում խորհրդարանը ունի առաջին հերթին գրագիտության բարձրացման խնդիր։ Եվ ես կողջունեմ, եթե Հայաստանի Հանրապետության խորհրդարանում օլիգարխներին, թաղային հեղինակություններին, բիզնեսմեններին, ովքեր իրավունք ունեն լինել ազգային ժողովի պատգամավոր, փոխարինեն քաղաքական գործիչները, իրական քաղաքական գործիչները եւ լրագրողները։ Էնպես որ լրագրողների առաջադրումը ես դրական եմ համարում։ Իհարկե, այն ընտրատարածքներում, որտեղ առաջադրված են Հայազգային կոնգրեսի ներկայացուցիչներ, ես բնականաբար պաշտպանում եմ իմ թիմակիցների տեկնացությունը, բայց մյուս կողմից ես ողջունում եմ լրագրողների եւ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության պայմանական ասած գրագետ քաղաքացիների ակտիվությունը, թե քաղաքացիական պայքարում, թե քաղաքական պայքարում, եւ ես համոզված եմ, որ ինչքան գրագետ մարդիկ շատ լինեն խորհրդարանում, կառավարությունում եւ ընդհանրապես պետական կառավարման համակարգում, դրանից Հայաստանը միայն կշահի եւ որևէ բան չի տուժի։ Բայց լրատվական դաշտը կտուժի։ Լրատվական դաշտը չի տուժի, որովհետեւ լրատվական դաշտում կբացվի դաշտ նոր սերնդի համար, նոր լրագրողների համար, որոնցից շատերը այսօր լրագրողի մասնագիտություն ձեռք բերելով ցավոք սրտի չեն կարողանում պատշաճ աշխատանք գտնել, եւ ես կարծում եմ, որ ընդհակառակը շատ ավելի, եթե երբ օլիգարխներն են գալիս խորհրդար, նրանց փոխարեն ձևավորվում են նոր օլիգարխներ, ավելի անգրագետ եւ ավելի բռի։ Երբ որ խորհրդարան կան լրագրողները, նրանց փոխարեն կձևավորվեն նոր լրագրողներ, ավելի գրագետ եւ ավելի պրոֆեսիոնալներ։ Շատ լավ։ Ձեր գնահատականը կխնդրեմ ներկայացնեք Քարոզարշավի ընթացքի վերաբերյալ։ Այսօր արդեն 6-րդ օրն է Քարոզարշավն ընթանում է, եւ մի տեսակ
pasivության նշաններ են, ես ինքս ամենայն դեպս նկատում, այդպես է դա թե ոչ։ Ես կարծում եմ, որ Քարոզ Արշավը թափ է հավաքում, ամենայն դեպս Հայազգային կոնգրեսի մասով, և կարծում եմ, որ թափ հավաքելու պրոցեսը կշարունակվի, և ի վերջո մենք առաջիկայում ունենանք շատ լուրջ քաղաքական զարգացումներ, և որ քաղաքացիական և քաղաքական մեծ ակտիվություն կլինի, և քաղաքացիները ի վերջո որոշում կկայացնեն կատարել իրենց ընտրությունը ըստ խղճի մտոկ, ըստ Հայաստանի Հանրապետության սահմանադրության և ըստ Հայաստանի Հանրապետության օրենքների։ Ես կարծում եմ, որ այսօր Քարոզ Արշավը թափ է հավաքում, և այդ թափ հավաքելու պրոցեսը օրորվա հետ ավելի ակնհայտ է դառնում։ Դուք մարզերել եք բնականաբար այցելում, հանդիպումներ ունենում մեր համերկրացիների հետ մարզաբնակ, այ որ խնդիրներն են հիմնականը, որ մտահոգում են մեր մարզաբնակ համերկրացիներին։ Գյուղում ամենակարևոր խնդիրը այսօր գյուղացիները ըստ էության վարկերի խնդիր ունեն։ Տեսեք ինչ է ստացվում, գյուղացին վարկ է վերցնում, որպեսզի բեր կաճեցնի և եկամուտ ստանա, բայց այսօր Հայաստանում ստեղծված համակարգի պատճառով ինքը վարկ է վերցնում, բայց նոր վարկը փակելու համար ստիպված է նոր վարկ վերցնել, որովհետև մի դեպքում մթերողները ժամանակին չեն վճարում գումարները, մյուս դեպքում կառավարությունը համապատասխան օգնություն չի ցուցաբերում աղետից, կարկուտից, ցրտահարությունից և այս կարգի երևույթներից տուժած քաղաքացիներին, և այսօր մարդիկ ըստ էության դրա համար զանգվածաբար դադարում են հող մշակել։ Դրա համար Հայազգային կոնգրեսը իր նախընտրական ծրագրում ներառել է դրույթ, ըստ որի ժամկետանց վարկերի հետ կապված պետք է որոշակի կարգավորումներ մտցնեն և պետությունը պարտավորություն ստանձնի, այն որ Հայազգային կոնգրեսը կառավարություն կձևավորի, այդ կառավարությունը պարտավորություն կստանձնի, որ այն գյուղացիներին, ովքեր ժամկետանց վարկեր ունեն և օբյեկտիվորեն չեն կարողացել իրենց վարկերը վերադարձնել, այդ տոկոսադրույթները պետք է պետության կողմից և պետական բյուջեի կողմից սուբսիդավորվեն։ Ընդ որում, ես ուզում եմ, ձեզ ճիշտ է ձեր հարցը վերաբերվում էր գյուղացու խնդրին, բայց ես կարծում եմ, որ սա Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության խնդիր է, որտեղ տեսեք, այսօր Հայաստանում ընդունում են մթերային, պարենային անվտանգության հայեցակարգ, ցուցադրում են, ընդունում են, քվեարկում են, բայց ինչ պարենային անվտանգության մասին է խոսքը, երբ որ գյուղացին, որ մեր պարենն է ապահովում, երկրի պետության բանակի պարենն է ապահովում, զանգվածաբար լքում է իր հողը և հրաժարվում է այդ հողը մշակելուց։ Այսօր սա ամենա, այս կառավարության գործունեության ամենա դիպուկ գնահատականն է, երբ որ անընդհատ խոսում են գյուղացուն աջակցելու մասին, բայց գյուղացին տեսնում է, որ ինքը հող մշակելով ոչ միայն եկամուտ չի ստանում, այլև հայտնվում է ստրկական վիճակում բանկերի և մթերող կազմակերպությունների նկատմամբ, և մենք կարծում ենք, որ այս իրավիճակը պետք է վերանա, և ընդհակառակը այդ մթերող կազմակերպությունները պետք է գյուղացուց լինեն կախվածության մեջ, և ոչ թե հակառակը։ Մարզերով եք սկսել, վերջում ավարտելու եք մայրաքաղաքով, թե այսպես ցակուցրիվ են հանդիպումները։ Ու ցակուցրիվ չեն, համակարգված են, բայց հանդիպումներ լինում են, այսօր էլ տեղի են ունենում ինչպես Երևանում, այնպես էլ մարզերում, դուք գիտեք Հայազգային կոնգրեսը ապրիլի 20-ին ազատության հրապարակում անցկացնում է հանրահավաք, և ես Հայաստանի քաղաքացիներին կոչ եմ անում ակտիվորեն մասնակցել այդ հանրահավաքին, և այնտեղ կներկայացվեն ոչ միայն նախընտրական ծրագրերը, այլև ընթացիկ քաղաքական վիճակի վերլուծություն և ընթացիկ անելիքների մասին խոսակցություն կլինի։ Շնորհակալություն ձեզ, որ հարցերի սպառիչ պատասխաններ տվեցիք։ Ես եմ շնորհակալ, որ այս հնարավորությունը ձեռնեցիք։ Հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում խոսքի իրավունքներից, խոսքի իրավունք ուներ Հայազգային կոնգրեսի անդամ Նիկոլ Փաշինյանը, այսքանը, կհանդիպենք, ցտեսություն։